Երկար դադարեց, հետո որովհետև դասերը խանգարում էին, մոռացել էի արշականալիս մասին, այսօր մտա YouTube եւ տեսա Carl Legends կանալը, ասացի կարելի է մի հատ վիդեո նկարել, ես հիմա Minecraft-ն արեքի արկածները երկար ճանապարհով էի, let's play, եթե մեռնեմ, այլ չեն առաջանում, մեռս կջնջի ուղղակի. Հիմա ես խաղում եմ Let's Play, օրինակ առաջ ժողս հլա ինչ ենք թե ուրա հենց հիմա գնում ենք ընդեղ համեր բաժանորդագրվեք Aero Games կանալին, որովհետև Aero Games կանալը աշխարհի ամենահետաքրքիր և ամենալավ կանալն է իմ համար, ձեր համար չգիտեմ, որտեղ ես միշտ մտնում եմ, նայում եմ վիդեոներ, լայքում եմ, այդ վիդեոը մոռացել եմ լայքել, բայց այս վիդեոս հետո անպայման մտնում եմ լայքել այդ վիդեոները իր ցած 9-րդ սերիան ու 10-րդ սերիան. Հիմա մենք գնանք հանդենք այն դեղի ծառերը, հիմա բարձանանք. Ժողովի սամպարինման բարձրանորդակրվեք, ոտև իմ կյանքի երազակնը դառնամ 100 բաժանորդ, 100 բաժանորդ դառնամ բոմբա, ոմեն խանդում ենք այս հերաշալի ու շատ սիրված եմ, սիրված ծառերը, խանդում ենք. Եվ քանդի մենք մի դակ բտարտակ ենք նայում ամբողջովին, ես ծառը արագ իմ աշխարհն է, դու օփ որո մնացած ծառի վրա չէ, հիմա սա գնանք մի խաղ տեղ. Երկայում դեշով շինգը ծախսարդում էլ է, իմոտ մեկ էտ 26-ն ամոստենում եք, ուտենք ստե, երկայում, ուսա առագի մեջ կար, արդեն որ քարից վեշեր ունենք ու արդեն գնենք ճամփորդության, ջոն ուգլ կա ստեղ, ստեղ շատ տավա ուգլ կա, շատ դուրա գալ, ես եմ եմ ուգլ, ասա ինչքան կանանք շատ քանդենք, էլի վեշեք կայլ եմ սարքել. Ես հիմա ուգել եմ քանդում, որսս լեղս է, նենտը դրսըք վիզին են են այս շի գոյատև հոմ, դեման մորանում եմ անդհատ խոսան, բայց ժողսը խնդրում եմ էլի, մտեք երոգ եմ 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 Պատկերացնում եք ինքը ինչքան լավն է, որ ինձ սխ մտնում նայում են,
Չեմ հասկանում ինք ոնց այդ քան լավ բաներ սարքում, բայց Մոլոդես, բայց ես խոսքեր ունեմ խառոշ իրոք հիմա գնանք գնանք վերցնենք ես ես հովին կոլի ու մերատ ուշ բուժի կանար ու դել ուշ ու հովեր կան սպանենք ու ճամփան գինանք այն պես ուղ ոչ խար ճան արդեն առաջին շարձանով Հսը գնգես հավինը սպանենք, որ ուտելիք սնդի չլինի։ Всё, ну всё, на кнопке на свой видео. Джон, Элли, вот хор. Ժողովս արդեն 6 հատիկ ոչխար ունեմ 4 հատիկ ոչխար ունեմ 2 հատ ունեմ 2 հատկով 4 հատ հավ Ուգլպեջի ոտով 35 հատը շատ ասկի Որո մերում էի Ոտոս ջոտեց Այո գեմի հետ մի վաղթ իրան հետ կզանգեմ ես իրա համար ունեմ բայց չեմ ասելու ոչ մեկի իրա համարը Մենակ երբ որ հավաքենք 1000 լայք այդ վաղթ նոր կասեմ այո գեմի հետ խոսա համարը Հավաքենք 1000 լայք Վստահ եմ որ դուք չեք կարա հավաքեք 1000 լայք որտեղ ես ընդամենը Ձրո պապիշիկ եմ ոնց որ Լավոր Այ, ճատա Չգիտեմ ով արա Ոնց է էրո գիման Այդ մարդկանց մոտ էրո գիմի կանալը հայտնվում ինչ շատ այդ ակտիկիր Իմո չի հայտնվում էրո գիմի կանալը Հայց հայտնվում ամիք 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 Вот чавец. А для Рейни. Хэт. Спасибо. Ещё ещё венинг. Угу. Угу. Ахара сопли лежат, там на мотель фото. Вот это вот есть чайник. Абек. Ժողովս մի հատ ստոպ տամ, սպասենք միջև գա։ Սյո, ժողովս մա սկսում ենք վիդեոն, որտեւ ես սպասում եմ, թե միսը ժողովս եք մի հոմ եղա։ Մի հատ եկ է ուտում եմ սը։ Երացին գետ կար ճանապար։ Ժողովս եթե կարա կոմենտներում էրոին գրեք, որ էրոն գանային վիդեոն, որովհետև ու մի հատ Կասեք որ այլ գեմսը ձեզ է ուզում կամ լավ էս մասը կտպնենք անում մոնտաժով Ասը հալավ Չէ լավ ոչ բան եմ ասեք իրեն Ասը ոչ մի կտրի թոմնա վիդեո Սա գնանք որտե գնանք Սեն շոնակ Բող շողս ընգա ջուրը Ջողս Իմա գնում ենք
Ed kaçana kadar patakanın geçiyor. Jora sayısor ays kanı kahandı peng. Aysor gişede moto vura pes çem kara. Asem shot. Vesta. Çiş çem kara asem bayt. Motoro vapes. Jama yot hinah pet. Kam vetsin. Yep erikin harmara. Eriki het ne karmenk mer sirat videonere. İrar turp katank o yerkart yerkart kene karak. Laf. Լավ, ցտեսություն, այս հասկանը կան դիպենք վաղ այսօր ժամը 3:06-ին։ Հել, բակա։